Nej. Ձեզ Աննան է, եւ խոհանոց.am-ի եթերում այսօր շատ համեղ ճաշատեսակ են պատրաստելու, որը հունական խոհանոցից է եւ բավականին հայտնի է բանջարեղենային ուտեստ ենք պատրաստելու, օգտագործելու ենք աղացած միս, իսկ ճաշատեսակը կոչվում է մուսակա, շատ հայտնի ճաշատեսակ է, հիմա շատ արագ կներկայացնեմ բաղադրիչները, որոնք ին սեղանին են և շատ բաղադրիչներ ենք օգտագործելու և շատ հետաքրքիր աշխատանք է մեզ սպասվում, հիմա ասեմ ինչ է հարկավոր մեզ այսօր մուսակա պատրաստելու համար, իմիջայլուց ճիշտ է ասել մուսակա, ոչ թե մուսակա, այսպես, հիմա ասեմ ինչ է հարկավոր, բայց մինչ բաղադրիչներին անցնելը, չենք մոռանում լայքում ենք մեր տեսահոլովակները, կոմենտներ ենք թողում, բաժանորդագրվում ենք, եւ որպեսզի մեր բոլոր տեսանյութերը ձեզ հասանելի լինենք, սեղմում ենք զանգակը, իսկ հիմա անցնում եմ բաղադրիչներին, մեզ հարկավոր է սմբուկ, երեք հատ միջին սմբուկ եմ օգտագործում, սող մեկ հատ, բավականին մեծ, սխտոր, երեք պճեղ, կանաչիներից ինձ հարկավոր է մաղադանոս եւ ռեհան, կարտոֆիլ եմ օգտագործելու, 3 հատ մեծ կարտոֆիլ է ինձ հարկավոր, մոտ 800 գրամ կարտոֆիլ է։ Գնացինք առաջ, օգտագործում ենք տավարի աղացած միս, մոտ 0.5 կիլոգրամ եւ մի քիչ յուղոտ միս եմ օգտագործում, չեդեր տեսակի պանիր եմ օգտագործում, 150 գրամ, կարակ 80 գրամ, ալյուր 2 ճաշի գդալ, կաթե ինձ հարկավոր 400 միլիլիտր, այստեղ սեղանիս վրա լոլիկ է, կեղևահանաս լոլիկ է, որը ես կտրատել եմ միջին փոքր կտորներով եմ բաժանել, ինչն էի մոռացե, հա, ձու 2 հատ, ալյուրը արդեն ասացի, 2 ճաշի գդալ, 400 միլիլիտր կաթ, 80 գրամ կարակ, դե բնական է ձետ կօգտագործեմ, տոմատի մածուկ 2 ճաշի գդալ կամ 3, ոնց ցանկանում եք, եւ համեմունքներ եմ օգտագործելու, դե սովորական աղ սև պղպեղ, այստեղ ունեմ աղացած մշկը, ույս, շատ քիչ, երևի թեյ գդալի 1/4 եմ օգտագործում եւ շատ քիչ, նույնպես թեյ գդալի 1/4 դարչին է ինձ հարկավոր, եւ այսպես սկսում եմ պատրաստել, եւ առաջին հերթին պետք է նախապատրաստեմ բանջարեղենը, օրիգինալ բաղադրատոմսում կարտոֆիլը եւ սմբուկը առանձին-առանձին տապակում են բավականին մեծ քանակությամբ ձեթի մեջ, իսկ ես ուզում եմ այսօր անել այնպես, որ ճաշատեսակը բացի նրանից լինի համեղ, նաեւ թեթև լինի եւ ինչու՞ չէ, օգտակար լինի, դրա համար ես երբեք մուսակա պատրաստելիս կարտոֆիլը եւ սմբուկը ձեթի մեջ չեմ տապակում, ես խորովում եմ, այսպես ասեմ, ջեռոցի մեջ, կարտոֆիլը կտրատում եմ բավականին բարակ շերտերով, ահա, լցնում եմ, մի անգամ մոտիկ բերեմ ջեռոցի կապակը և այսպես լցնում եմ տապակի մեջ, տապակի մեջ ես յուղաթուղթ եմ փռել ընդամենը միայն այն պատճառով, որ այսպես հետո տապակը բավականին ավելի հեշտ է լվանալ, և նույն կերպ մշակելու եմ սմբուկը, բայց սմբուկը շատ բարակ չեմ կտրատելու, աշխատում եմ մի քիչ հաստանել շերտերը, և այսպես եւ թեթև է ստացվում, առանց այդ էլ բավականին հագեցնող ճաշատեսակ է, այսպես եւ թեթև է ստացվում, և այդքան էլ ծանր չի լինում, ահա, սմբուկը բաժանում եմ օղակների, կեղևը չեմ մաքրում, բավականին հաստ օղակներով կտրատում եմ, այսպես, և նույնպես լցնում եմ կաղապարի մեջ, ավելի ճիշտ ջեռոցի տապակի մեջ, սմբուկը և կարտոֆիլը կտրատելուց հետո համեմում եմ աղով, ըհը,
եւ բղբեր եմ ավելացնում։ Մի քիչ շատ, ես շատ եմ ցնում սև բղբեր։ Ավելացնում եմ ձետ։ Մեր օպերատորը վախեցավ, ձետը վրան լցնեմ։ Հեռու գնաց, մաքսիմալ հեռու գնաց։ Եվ հիմա ձեռքերով համեմունքները եւ ձետը տարածում եմ։ Եվ աշխատում եմ մի շերտով այսպես տարածել բանջարեղենը։ Վերջ, հիմա բանջարեղենը տեղափոխում եմ ջեռոց, որը նախապես տաքացրել եմ 200 աստիճան եւ խորովելու եմ 15-ից 20 րոպե, ինձ պետք չէ, որ ամբողջովին պատրաստ լինի, ինձ հարկավոր է, որ մի քիչ խորոված լինեն սմբուկը եւ կարտոֆիլը։ Իսկ այդ ընթացքում մենք կպատրաստենք մուսակայի խճողակը։ Ահա։ Խճողակ պատրաստելու համար թավան արդեն գազօջախի վրա է, կտրատում եմ սոխը, մանր-մանր կտրատելու եմ սոխը եւ մանրացնելու եմ սխտորը, որից հետո կսկսեմ միսը եւ սոխը սխտորը տապակել։ Ես ինքս սիրում եմ, որ մուսակայի մեջ սոխը շատ մանր է կտրատած լինում, համար աշխատում եմ, որքան հնարավոր է մանր կտրատեմ։ Խճողակ պատրաստելու համար առաջին հերթին պատրաստելու եմ սոխարած։ Թավայի մեջ լցնում եմ մի քիչ ձետ, շատ քիչ, որովհետև միսը բավականին յուղոտ է, եւ առաջին հերթին լցնում եմ սոխը։ Սոխը պետք է մի քիչ տապակեմ, մոտ 3 րոպե։ Ինձ պետք է, որ սոխը մի քիչ թափանցիկ դառնա, հա, չեմ մոռանում, սկզբում մի քիչ աղ ավելացնում եւ շարունակում եմ տապակել։ Հենց որ տեսնում եմ, որ սոխը մի քիչ թափանցիկ է դարձել, ավելացնում եմ սխտորը եւ սխտորը տապակում եմ ընդամենը 10 վայրկյան, շատ չէ, որ չայրվի, եւ հենց որ զգում ենք սխտորի բույրը, հենց տաք թավայի մեջ, տաք ձեթի մեջ ավելացնում ենք դարչինը։ Եվ շատ դարչին չենք ավելացնում, որովհետև եթե շատ լինի, շատ ճնշող կլինի եւ մսի համը չենք զգա, իսկ այսպես զգում ենք ընդամենը, ինչպես ասեմ, դարչնի նոտաներն ենք զգում մեր ընդհանուր ճաշատեսակի վրա։ Եվ հիմա եկավ այն ժամանակը, երբ որ պետք է, շնորհակալություն, ավելացնեմ միսը։ Միսը ավելացնում եմ եւ սկսում եմ այսպես փայտե գտալով տրորել, որպեսզի հատիկ-հատիկ լինի, եւ տապակելու եմ միսը, մինչեւ գույնը փոխի։ Եվ մեզ պետք են այստեղ լավ տապակված մսի կտորներ։ Դեռ խճողակին, մինչև խճողակը պատրաստ լինի, կա մոտ 10 րոպե, 10-ից 15 րոպե դեռ պետք է եփենք, ես այդ ժամանակը իզուր չեմ կորցնի եւ պատրաստելու եմ բեշամել սոուս։ Ճիշտ է, մենք անգամ մենք պատրաստել ենք, վերհիշենք բեշամել սոուսը։ Ահա, այս կացայի մեջ պատրաստելու եմ բեշամել սոուսը, բայց մինչ այդ, քանի որ խճողակը արդեն լավ տապակվել է, այսինքն աղացած միսը արդեն լավ տապակվել է, ավելացնում եմ տոմատի մածուկը, խառնում եմ, ավելացնելուց հետո տոմատի մածուկը տապակում եմ 2 րոպե, ընթացքում խառնում եմ, վերջ, և հենց որ մի քիչ բույրը բացվում է մածուկի, ավելացնում եմ լոլիկը ձեթի մեջ, ահա, այս պահին կարելի է համեմել աղով, ընթացքում համեմունքները կփորձենք, սև թղթերը ավելացնեմ, խառնում եմ, եվ հենց այսպես բաց վիճակում եփում եմ
մինչև թանձրանալը, մինչև լոլիկի հյութը, գոլոշյանը և խճողակը պետք է թանձրանա։ Կացան արդեն տաքացել է, կացայի մեջ լցնում եմ կարակը, հալեցնում եմ, և հենց որ կարակը հալվեց, մի քիչ էլ սպասեմ, վերջ, արդեն կարող եմ ավելացնել ալյուրը, ալյուրը ավելացնելուց հետո մի քանի րոպե խառնելով տապակում է, մեզ պետք չէ, որ ալյուրը գույնը փոխի, մեզ պետք է ընդամենը մի քիչ տապակենք, որ հում ալյուրի հոտ և համ չզգացվի, և ընթացքում անընդհատ խառնում ենք, կրակը, վերջ հիմա արդեն կացայի մեջ կարող եմ ավելացնել կաթը, և կաթը պետք է սառը լինի, ո, թափվեց, ոչինչ, կաթը պետք է սառը լինի, որպիսի գնդեր, ալյուրի գնդեր չլինեն, ավելացնում եմ մի քիչ կաթ, խառնում եմ, և հենց որ տեսնում եմ, որ ստացվել է մի ատար զանգված, մի քիչ էլ եմ ավելացնում, նորից խառնում եմ, մնացած կաթն եք ավելացնեմ, և խառնելով եփելու եմ, մինչև սոուսը սկսի եռալ, բեշամելը արդեն պատրաստ է, ընթացքում ես փոխեցի գթալս, ես վերցրեցի այսպիսի ձեռքի հարիչ, հիմա համեմում եմ աղով, սև պղտեղ եմ ավելացնում, անջատում եմ կրակը, ավելացնում եմ աղացած մշտնկույզը և խառնում եմ, հրաշալի բույր ունի, և տեսեք, խճողակները արդեն պատրաստ, հիմա խճողակի մեջ կավելացնեմ կտրատած կանաչիները, կանաչիները ես արդեն կտրատել եմ, մանրացրել եմ մաղադանոսը և ռեհանը, մերսի, ավելացնում եմ կանաչիները, անջատում եմ կրակը, խառնում եմ և սպասում եմ մի քիչ, բեշամելը մի քիչ սառի, կարտոֆիլը և սմբուկը կիսապատրաստ լինեն և կշարունակեմ։ Շարունակում եմ պատրաստել մուսակա, բանջարեղենը արդեն պատրաստ է, այսինքն կիսապատրաստ է, դեռ բեշամելը մի քիչ սառել է, հիմա բեշամելի մեջ պետք է ավելացնեմ ձվի դեղնուցները և այդ ընթացքում ես քերել եմ պանիրը, ահա, դեղնուցները ավելացրեցի, լավ խառնում եմ, և մոտ 2-3 ճաշի գթալ բեշամել լցնում եմ խճողակի մեջ, խճողակի մեջ բեշամել եմ լցնում, որպիսի հետո կտրատելու ընթացքում խճողակի շերտը բանջարեղենի շերտից չառանձնանա, մի քիչ կարող ենք լցնել, և հիմա մոտ եմ բերում այսպիսի կաղապար, և ցանկալի է, որ կաղապարը այնպիսին լինի, որ կարողանաք հենց այդ կաղապարի մեջ մատուցել, որտեղ մուսական մատուցում են կաղապարի մեջ, երբեք կտրատած չեն մատուցում, մի քիչ ձեթ եմ անում կաղապարի մեջ, չնայած որ ես կարտոֆիլի վրա ձեթ ավելացրել էի, առաջի շերտը լինելու է կարտոֆիլի շերտը, ամեն դեպքում մի քիչ ձեթ եմ անում, որպիսի չկպնի կաղապարին, և առաջին շերտը շարում եմ կարտոֆիլը, կարող եք ամբողջ բանջարեղենը շարեք հիմա և անեք 2 շերտ, մի շերտ լինի բանջարեղենի
Մյուսը լինի մսային շերտ, բայց ես ինքս սիրում եմ, երբ որ կարտոֆիլը դա առաջին շերտն է, այսինքն կաղապարի հատակին եմ փռում, իսկ երկրորդ շերտը անում եմ մսային շերտ, երրորդը ես շատ եմ սիրում, երբ որ վրայի շերտը դա սմբուկի շերտն է։ Ավելացնում եմ միսը։ Տեսեք արդեն ինչ գեղեցիկ է, տարածում եմ, հավասարաչափ տարածում եմ, և հիմա այս մսի շերտը պետք է փակեմ սմբուկի շերտով։ Շարում եմ սմբուկը, հիմա ավելացնում եմ բեշամելը, այսպես ավելացնեմ, հետո կթալով կտարածեմ։ Բեշամելը ավելացնելուց հետո այսպես աշխատում եմ հավասարաչափ տարածել, որ մուսական ամբողջովին պատված լինի, ծածկված լինի, ավելի ճիշտ։ Բեշամելով շատ լավ է, մի քիչ կարելի է այս անկյուններում տարածել, վերջ։ Եվ հիմա ավելացնում եմ պանիրը, ճիշտն ասած, սովորաբար, իսկականում ավելացնում ենք քերած պարմեզան, ես այսօր օգտագործում եմ չեդեր պանիր, եթե ունեք պարմեզան, ավելացրեք պարմեզան, ասեմ, որ այս դեպքում, երբ որ ավելացնում եք չեդեր, մուսակայի համը հեչ չի տուժում։ Այս գեղեցկությունը տեղափոխեմ ջեռոց, ջեռոցը տաքացրած է 200 աստիճան և եփելու եմ 30-ից 35 րոպե, այդ ընթացքում պետք է պանիրը պատրաստ լինի և իհարկե բանջարեղենը պետք է ամբողջովին եփված լինենք։ Տեղափոխում եմ ջեռոց, կհանդիպենք մի քանի վայրկյանից և չեք պատկերացնի ինչ համեղ ճաշատեսակ է սա։ Մուսակն արդեն պատրաստ է, դուրս եմ բերել ջեռոցից և 10 րոպե թողել եմ, որ մի քիչ շատ քիչ սարի, որ հյութը դուրս չգցի։ Հիմա տեսեք, նախ առաջին ուշադրություն դարձրեք արտաքին տեսքին, ինչ գեղեցիկ է, դե բույրը, որ չեմ կարող նկարագրել, հիմա պատմում եմ, գեղեցիկ ուշադրություն դարձրեք այս բանի գեղեցիկին, և պետք է տեղափոխեմ մանդոթողացնեմիջ, տեսեք, տեսնեք ինչ ախորժաբեր գեղեցիկ տեսք ունի կտրտած վիճակում, և իհարկե պետք է ամբողջովին փորձել և վայելել։ Ոչինչ չեմ կարող ասել, սա ուղղակի դուք պետք է պատրաստեք, փորձեք և ինքներդ ձեր կարծիքը կգրեք այս ճաշատեսակի մասին մեկնաբանություններում, իսկ քանի որ խոսեցինք մեկնաբանությունների մասին, իմ օրացեք բաժանորդագրվել խոհանոց.gt.ee մեր YouTube կանալիքին, ցեղ մեկ զանգակը, որպեսզի մեր բոլոր տեսանյութերը ձեզ հասանելի լինեն, լայքեք մեր տեսանյութերը և թողեք ձեր կոմենտները, իսկ ձեզ հետ, ինչպես միշտ Աննան էր, կհանդիպենք հաջորդ անգամ և նորից համեղ բան ենք պատրաստելու, հետևեք մեզ։